Escuchale, vos, escuchale. Խթիրներ կա, բացի իր հացադուլի հետ եւ հիվանդանոցում ինքը կարող է գտնվել ինտենսիվ հոսպիտալական ներքո եւ յուրաքանչյուրը որ ինձ համար որպես արդարացան քաղաքական հայացքների համար ի՞նչ արված։ Գիտեք նախաքնության մարմինները, այսինքն եթե որևէ մեկ այլ բան անեն, եւ չպատասխանության չի ենթարկվել, ինքը ենթարկվել, ես կասեմ, ես չեմ շփվում որ բան։ Ես շփվում եմ որ։ Որտե՞ղ է սահմանը, բոլորի մոտ բարձր։ Բան, ես բարձր խոսքով չեմ։ Բարձր, ես բոլորը ասեմ, ես ձեր դիմացական նման բողոքի ածում, նման բողոք։ Սա քաղաքացիական հասարակության դրսևորում է։ Շատ նորմալ է, որ քաղաքացիական հասարակությունը պայքարում է։ Եվ շատ նորմալ է, որ իշխանություններն էլ համարժեք պատասխանում են։ Այսինքն ի՞նչ է գուզում, բոլորին չող ենք այստեղ հավաքվել։ Ասենք այս երկրում ամեն ինչ նորմալ, ոչ մի բան չկա, ոչ ոք չի կարող ինչ-որ բան անել։ Նորմալ է։ Քաղաքացիական հասարակությունը, այս բողոքը, այս բարձրաձայնելու նախարարի, այսպես ինքը դուրս գալ եւ պատասխանել նաեւ քաղաքացիական հասարակության եւ մեր կայացման, երկրի կայացման դրսեւորում է։ Մեկ հարցը, տեսակցությունները արգելել, տեսակցությունները արգելելա նախաքնության մարմինը։ Ես միշտ ասել եմ եւ հիմա էլ կտրեմ։ Ես հոգնա, բազմից եմ կրկնել։ Մի տվեք ինձ նման հարցեր, որտեղ ես չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Որպես իրավաբան ես չեմ, ես արդարադատության նախարար եմ եւ ձեր հարցին չեմ կարող պատասխանել։ Երբ որ որը նախարար չեմ լինի, սկսեմ այդ նման տեսի հարցերին պատասխանել։ Նախաքնության մարմինը ունի օրենքով նման լիազորություն, տիրապետում է նախաքնության տվյալների նման որոշում է կայացրել։ Համաձայն չենք, այսինքն մենք այլ բան, այսինքն որոշել, որ արդարադատության նախարարությունն է դա որոշելու։ Իսկ ով ասեց, որ արդարադատության նախարարը կամայական չի որոշել։ Կա ճանապարհ, դատարա։ Հիմա մենք դրան էլ չենք վստահում։ Պիտի հասկանանք, ինչ ենք անում վերջապես։ Եղիա Ես Ալեշի մոլես խոսքը Դրագովեր եկեք ազատական Հայաստան Եթե տան է հնարավորություն Հիմա ես չգիտեմ որի մասին եք ուրեմն նրանք տեղափոխվի Նրանք տեղափոխվի այլ կողմ Իսկ դուք դուք եք անաչ։ Հիմա ես չի գիտեմ, հիմա ասում եք ինչու նման եւ այլ եւ այլ։ Հարցը բացասել է, ուրեմն կլուծվի։ Եվ հերոստատես։ Տարգեցի լինեք գնանք։ Հայտա գործերը ստանալու։ Ոնոր են հասկողություն կեք։ Լրագրողներ եկեք։ Բարձրաց։ Ստեյցում ձեզ։ Հայտա գործ, հերոստի։
աշխատանք մեր ախտերներն են։